հարգելի գործընկերներ, ասված արդեն, որ մենք արդեն ստեղծել ենք ներքին գործերի նախարարություն եւ արդեն նախարարության դե յուրե ստեղծել են նախարարության ձևավորման փուլում ենք եւ հաջորդ շաբաթ մենք արդեն նախարար եւ փոխնախարարներ կնշանակենք։ Մինչ այդ մենք պետք է այս որոշումը կայացնում ենք մեծ պատկերով նախարարության կառուցվածքը հաստատելու համար։ Ըստ այդմ ներքին գործերի նախարարության ենթակայության ներքո են գտնվում ոստիկանությունը, փրկարարծառայությունը, միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը, եւ այս երեք հիմնական բլոկներով բլոկների վրա հիմնված կլինի ներքին գործերի նախարարությունը։ Սա շատ կարեւոր եւ ըստ էության մասշտաբային փոփոխություն է մի քանի ուղղություններով։ Առաջինը, մենք 2018 թվականից շարունակաբար որդեգրել ենք նախարարությունների եւ կառավարության ընդհանրապես կառուցվածքը օպտիմիզացիայի ենթարկելու քաղաքականություն։ Եվ այս որոշումը այդ քաղաքականության դրսեւորումներից մեկն է, չնայած որ արտակարգ իրավիճակների նախարարությունը դեռևս 4 ամիս կշարունակի գոյություն ունենալ նաև այս ընթացքը անցնցում ապահովելու համար։ Երկրորդ շատ կարևոր հանգամանքը հետևյալն է, որ մենք նաև ոստիկանությունը, փրկարարծառայությունը, այդպիսիներ արտակարգ իրավիճակների նախարարության գոյության բերումով ըստ էության ոստիկանության ծառայության նկատմամբ քաղաքացիական վերահսկողության մեխանիզմներն ենք ուժեղացնում, եւ կա շատ կարևոր մի հանգամանք, մասնավորապես ներքին գործերի բնագավառում քաղաքականություն մշակող, այսպես ասած, ավելի արդյունավետ մարմին ենք ստեղծում մեր պատկերացման, որովհետև ինչպես տեղյակ եք, մինչ այդ ոլորտում քաղաքականություններով, քաղաքականությունների մշակմամբ զբաղվում էր հիմնականում արտահայտվածության նախարարությունը, եւ մենք հիմա կարծում ենք, որ նաեւ հաշվի առնելով արտահայտվածության նախարարության ծանրաբեռնվածությունը, նաեւ գործունեության պրոֆիլային լինելու հետ կապված նրբությունները եւ անհրաժեշտությունը, մենք ահա կայացրել ենք այսպիսի որոշում, եւ ըստ էության մյուս շաբաթվանից արդեն գործնականում ոլորտի քաղաքականության մշակմամբ կզբաղվի ներքին գործերի նախարարությունը։ Նախարարության կառուցվածքը ունի շատ կարևոր առանձնահատկություն, ըստ էության այդ մոդելը մենք արդեն իսկ իրարել ենք պաշտպանության նախարարություն, էությունը նրանում է, որ ոստիկանության պետը եւ փրկարարծառայության պետը միևնույն ժամանակ կլինեն ներքին գործերի նախարարի տեղակալներ։ Նաև ներքին գործերի նախարարը կունենա երկու տեղակալ, քաղաքացիական տեղակալ, եւ որոնք կզբաղվեն, նրանցից մեկը կզբաղվի հենց ոստիկանության եւ ներքին գործերի համակարգի ռազմավարությունների մշակմամբ, իսկ մյուս նախարարի տեղակալը կզբաղվի քաղաքացիական մի հատվածի գործունեությունը համակարգելով, եւ ինչպես արդեն ասացինք, շատ կարեւոր է ընդգծել առանձնահատկությունը միգրացիա եւ քաղաքացիության ծառայության։ Մենք ըստ էության մինչեւ հիմա ոստիկանության համակարգում գոյություն ունեցող անձնագրերի եւ վիզաների վարչությունը միացնում ենք միգրացիայի ծառայությանը, եւ ըստ էության այդ ծառայությունը դարձնում ենք քաղաքացիական բնույթով, որովհետեւ դա իսկապես քաղաքացիական ծառայությունների մատուցում է։ Իհարկե, սա ամբողջ ինչ որ նշվեց մեծ հաշվով ոստիկանության, ներքին գործերի համակարգի եւ փրկարարծառայության բարեփոխումների շատ մեծ մի փաթեթի սկիզբն է, եւ մենք խնդիր ենք դրել, մեր առաջադրած խնդիրը հետեւյալն է, որ եւ ոստիկանությունը, եւ փրկարարծառայությունը, եւ միգրացիայի եւ անձնագրային ոլորտում մեր մատուցած ծառայությունները պիտի համապատասխանեն ժամանակակից լավագույն չափանիշներին։ Իհարկե, մենք դա մի քայլով, մի գործողությամբ չենք անի, բայց իհարկե համոզված եմ, որ մենք այս նպատակին կհասցնենք, որովհետև
որովհետև կարծում եմ կառավարության վճռականությունն է նաև ցույց դրվում սրանով բարեփոխումների ուղեկիցը շարունակելու եւ ըստ էության ես կարևոր եմ համարում նաև որ ներքին գործերի նախարարության ձևավորման գործում շատ կարևոր ներդրում է ունեցել նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, ոստիկանությունը եւ արտահայտվածության նախարարությունը շատ սերտ համագործակցել են իրար հետ, իհարկե նաև փոխվարչապետն է համակարգել իմ մասնակցությամբ տեղի ունեցել բազմաթիվ քննարկումներ եւ դեռ բազմաթիվ քննարկումներ էլ տեղի կունենան, որովհետեւ այնպես չի, որ ամեն ինչ միջև վերջին դետալը մտածված եւ որոշված է, նախարարությունը ինքը արդեն առաջարկներով հանդես կգա եւ քաղաքականությունները կմշակվեն։ Ուզում եմ ընդգծել, որ ես նաեւ խնդիր եմ առաջադրել, որ օր առաջ մեկնարկի ոստիկանության եւ փրկարարծառայողների կամավոր ատեստավորման գործընթացը, որը ունի երկու այսպիսի կարևոր ուղղություն. Առաջինը աշխատավարձերի առնվազն կրկնապատկումը եւ երկրորդը նոր որակական ստանդարտների եւ նոր որակի ծառայության ակնկալիքը հանրության կողմից եւ մեր բոլորի եւ իհարկե նաեւ ոստիկանության եւ ներքին գործերի նախարարության կողմից։ Եվ ես էլի ուզում եմ ընդգծել, որ իմ համոզմամբ մենք աշխատավարձերի բարձրացման քաղաքականությունը պիտի պարտադիր կերպով զուգորդենք որակական նոր պահանջների եւ նոր ստանդարտների քաղաքականությամբ, որպեսզի հանրային միջոցների ծախսումը լինի մաքսիմալ արդյունավետ։ Սա իհարկե ճանապարհի սկիզբն է եւ մենք հույս ունենք, որ 23 թվականի ընթացքում գոնե ապրիլին, ապրիլ-մայիսից արդեն կլինեն առաջին ատեստավորման արդյունքները, երբ առաջին աշխատողները ատեստավորված արդեն կստանան մեր կողմից խոստացված եւ իրենց կողմից վաստակած աշխատավարձը։ Այսքանը, եթե հարցեր, դիտարկումներ, նկատառումներ կան, համեցեք։ Չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում